հետ Արմենիայի գլխավոր մարզիչն է Վարդան Մինասյանը։ Հետևենք Հայկի այս գրոհին, Լինգվիստ փոխանցում է կատարում վտանգավոր է եւ գնդակը հայտնվում է Հայկի դարպասում։ Հենո գույտոմն է 60 քառի հաշիվը։ Հայկը զարգացում առաջին խաղակեսի ավարտից հետո։ Լավ գործեցինք առաջին կեսում եւ տեսնում ենք հենց երկրորդ խաղակեսը չսկսված, կարելի ասել գնդակ ենք բացողնում։ Հենո գույտոմը ստացավ դիմացի փոխանցումը եւ կարողացավ մեկ հպումով գնդակն ուղարկել։ Արարատի դարպասը, նորից կրկնապատկերը, պաշտպանը ցույց էր տալիս, որ խաղից դուրս վիճակում է գտնվում։ Հենո գույտոմը, իսկ մինչ այդ արդեն Հայկի ավակը գրավեց մեր դարպասը։ Նկատենք, որ գոլային փոխանցում կատարեց Լինգվիստը, այն ֆուտբոլիստը, որն ընդամենը հաշված